Շնորհակալություն Վարդգես։ Մոտիկասն։ Գիտեք, փորձեմ երևի մի քիչ ավելի զգացմունքային իմ ելույթը անեմ, քանի որ ճարտարապետական, մասնագիտական ամեն ինչ շատ ճիշտ ասվեց։ Այնքան ենք խոսացել, որ կարծես թե չգիտես ինչ ավելացնել։ Դե նախ խոսեմ որպես բնիկ երևանցի, որպես նաև ճարտարապետ նկարիչ իհարկե, եւ որպես մարդ պարզապես որ 50 տարուց ավել տենիսով է զբաղվում։ Եվ մեր տան կողքն են այդ կորտերը 50 տարից ավել, ես տեսնում եմ ինչպես են մարդիկ զբոսնում, քայլում եւ վերջապես որպես մարդ, որը զբաղվել է 3 տարի Քաղշին խորհրդում 18 թվից մինչև այդ Քաղշին խորհրդի վերանալը, այն հարցերով, որոնք սովորաբար քննարկվում են։ Ես մի քիչ ուզում եմ հասկանամ, իմ կարծիքով ամենաառաջի հարցը, որը մենք պետք է մտածենք, այս ունիկալ, իմ կարծիքով սա ունիկալ ինչ-որ բան է, սիտուացիա, որովհետև տեսեք, եթե ինչ-որ հարց է առաջանում քաղաքին վերաբերվող, մանավանդ տենց կարևոր ճարտարապետական, չգիտեմ, պատմական, ես կարծում եմ հարց, պետք է լինեն երկու կողմ։ Ունիկալ ինչու մնա իմ կարծիքով այս սիտուացիայի, այդ երկու կողմը չկա, այսինքն չկան մարդիկ, որոնք ասեն, գիտեք, պետք չեն մեզ այդ կորտերը, մեզ պետք են, ասենք, չգիտեմ, այնտեղ ուրիշ բան, ասենք կաֆե կամ ասենք մանգալու, չնայած մանգալու տեղը կա եւ կա։ Ուզում եմ հասկանամ, մի հոգի մարդ, որը մեր քաղաքապետ Ավինյանն է, որոշել է, այսինքն չկա երկրորդ, եթե ինքը ասենք բերի 3 հոգի երևանցի, օրինակ, որոնք ասեն մեզ պետք չեն այդ կորտերը։ Դու հասկանալի է, չէ՞ որ քանակի մեջ չի հարցը իհարկե, եթե ինքը 3 հոգի երևանցի բերի, ես էլ կբերեմ 30 հոգի, որոնք ասեն օրինակ եկեղեցին մեզ պետք չի։ Օրինակ կգտնվեն հաստատ տենց մարդիկ, որոնք ասեն, գիտեք, շախմատի տունն էլ մեզ պետք չի։ Հա, մի 10 հոգի կգտնվի, չէ՞ տենց մարդիկ։ Այսինքն չկա բացարձակապես հանրային պահանջ։ 0-ից հարց է։ Հիմա ինքը ասում է ինչ-որ փիլիսոփայության, չէ, ոնց ասեց, ասենք տրամաբանության մասին, չէ։ Դե արդեն գիտեք, ինձ թվում է դա մեզ տանում է շատ խորը ինչ-որ փիլիսոփական հարց։ Ես ինչ եմ մտածում, կամ ինչ-որ իդեա ֆիքս է իր մոտ, հա, մեր քաղաքապետի, ոնց ասենք, Մովսեսին գալիս են, երազում ասում են, ես 40 տարի պետքա մանացես, կամ այսինք ինչ-որ մեկը տենց ասել է, հա, Աստված իրան ասել է, ինքը վերեկացի այդ տարբերակն է ստացվում փաստորեն, որովհետև չկա որևէ խելքին մոտ, ասենք, պարզաբանում։ Իսկ թվում է մենք պետք է դիմենք կամ չգիտեմ, հասկանանք, ինչ է նշանակում տրամաբանություն։ Ասենք, եթե իր բակում կամ իր տանը ինչ-որ բանի դուրս չի գալիս, ասենք, պատի գույնն է, նա կարող է դա փոխել, ասել, անտրամաբանական եմ համարում, բայց այդտեղ տրամաբանությունը ո՞րն է։ Տրամաբանությունը նա է, որ ցանկացած աշխարհի նորմալ երկրում եւ քաղաքում եւ մայրաքաղաքում կորտերը գրավում են առանձնահատուկ տեղ։ Եվ ընդհանրապես հիմա պարոն Մարությանը ասեց ընդհանրապես տրամաբանության այգիի մասին, չէ՞, եկեք մի հատ հասկանանք, ինչ պատահական չի, չէ՞, ստեղծվել մեր այս հողակաձև այգին։ Ինչ ենք մենք ունեցել այդ դրա արդյունքում։ Մենք ունեցել ենք հետևյալը. մարդիկ զբոսնում են իրենց ազատ ժամանցն են անցկացնում։ Մեկը սիրում է, ասենք, սկեյթ քշել, մյուսը սիրում է շախմատ խաղալ, մյուսը սիրում է թենիս, մեկը սիրում է գնալ աղոթել, օրինակ եկեղեցում կամ երաժշտություն լսել։ Այդ բոլոր այդ մարդկանց տարբեր պահանջները կարծես թե ինչ որ ամփոփ ձևով, շատ ամբողջական ձևով մենք ունենք այդտեղ։ Եվ հանկարծ չգիտես ինչի այդ հատվածը, որը բոլորովին վատագույնը չի։ Եվ իդեպ ասեմ, որ շատ կարևոր բան չի խանգարում կորտերը մարդկանց քայլելուն։ Խնդրեմ քայլեք եւ շատ լավ է որ կորտեր կա։ Մի խոսքով ուզում եմ հասկանամ ինչ երևի ոչ ոք չի հասկանում դա ինչ տրամաբանություն է,
տեղափոխելն էլ շատ անհետեթություն է, որովհետև իհարկե պետք է ունենալ կառուցեք բոլոր զբոսայգիներում կորտեր, բայց հանել դա նշանակում է, գիտեք, ինձ թվում է ինքը չի գիտակցում պարզապես ինչ քայլի է ուզում դիմել, ինչ բերի տակ է գնում, որովհետև դա ես Երևան քաղաքը, չգիտեմ, պապիկս է կառուցել ես Երևան քաղաքը, հիշում եմ այդ Կինո Մոսկվայի տեղը, երբ որ եկեղեցի էր, մոտ տարապես այդ կարգի սա Արարք Աստվածյանի եթե լինի, դա հանցագործություն է մեզ համարում, պարզապես դա մի հոգու որոշելիքը չէ և չի կարող լինել, պետք է լինեն մարդիկ, մասնագետներ, որոնք ասեն ինչ-որ զայ պրոտիվ, դրական և ոչ դա, մի խոսքով չկա որևէ լուրջ հիմնավորում այդ ամենին, կարող եմ վերջում, չեմ ուզում, գիտեք, ենթադրություններ անել, որովհետև ես չեմ կարող ասել ինչ-որ բան, որը չեմ կարող ապացուցել, բայց եթե բարեգործական ակցիա է, կապված այդ նոր մարդկանց, որոնք ուզում են կառուցապատեն, նախ պարոն Մարությանը ճիշտ ասեց, ես տեսել եմ այդ պրոյեկտը, դա ծիծաղելի է, ուղղակի դա, ես չգիտեմ ինչ է դա, ասենք մի հատ ամֆիթատրոն, որը կառուցում էին աշխարհում 100 տարի առաջ, ասենք Եվրոպայում, որը անիմաստ մի հատ քարիկույտ է լինելու կեղտոտ, մարդիկ գալիս էին այդտեղ ինչ անեն, նստեն, ինչ անեն, երաժշտություն լսեն, թե կամ այդ տարօրինակ պլաստիկ ֆիգուրները Ինչը, ուզում ասեմ, ինչով ենք մենք փոխարինում, միթե դա չի հասկանում մի մարդ, որը որոշել է քանդել Հայաստանի կարելի ասել, Երևանի կարելի ասել պատմության մի մասը, քաղաքի մի մասը։ Բարեգործությունը ես ճիշտ ասած միգուցե ինչ-որ մոդայից դուրս է եկել իմ բարեգործության մասին պատկերացումները, բայց եթե բարեգործություն է, բարեգործ անողը պետք է չստանա որևէ շահ, որևէ առաջարկ եւ որևէ ցանկացած գործողություն պետք է ուղղակի անի եւ մենք մոռանանք այդ մարդու մասին։ Իստեղ պարզվում է, որ այդ բարեգործը հետագայում պետք է կառուցապատի, պետք է ինչ, չգիտեմ, ես ուղղակի դա երկրորդ հարց եմ համարում, ինչ է տեղը լինելու։ Եթե ասենք ամենալավ ճարտարապետը աշխարհի գծեր այդ այգին նոր նույնպես քննարկվելիք չէ, որովհետև պարզապես մենք ունենք լավը, ինչի լավը վերացնել։ Ես չեմ կարող հասկանամ։ Երևի այսքանն է։ Շնորհակալություն, պարոն Դոլխանյան, որպես բնակավայրերի կանաչապատման մասնագետ եւ հանրային առողջության մասնագետ, ասեմ, որ միակ բանը, որ այգում իր տեղում է եւ տրամաբանության մեջ է, դա կորտերն են, որովհետեւ մարդիկ այդտեղ քայլում են եւ այդ նպատակով ա եղել Օղակաձև զբոսայգին, Օղակաձև զբոսայգին դա շատ մեծ բան է նաեւ միջանցք օթափողության, ինքը ֆունկցիոնալ նշանակություն ունեցող կանաչապատման կտոր է եւ ինքը չի կարող այդ ձևով, այդ մոտեցմամբ իրականացվի այդտեղ որևիցե գործողություն։ Իսկ կորտերը պետք է մնան իրանց տեղում, որպես խորհրդանիշ, որպես մարզվելու հնարավորություն, կենտրոնում մենք չունենք դրա հնարավորությունը եւ երեխաների համար հասանելի կենտրոնում ապրող երեխաների համար պետք է լինի շատ լավ է, եթե մենք ուզում ենք այլ այգում էլ ստեղծենք բարի, թող լինեն 10, 20, 30, եթե դրա կարիքը կա, եւ այսօր հանրային պահանջը ցույց է տալիս, որ այո, դրա կարիքը կա։ Միգուցե մենք երեխաներին չենք ապահովում ֆիզիկական ակտիվությունը դրսևորելու հնարավորությամբ, դրա համար երեխաները այլ ուղղությամբ են գնում։ Մենք պետք է ամենը անենք, որ առողջ ապրելակերպը խրախուսենք, բայց որևիցե ձևով չփակենք կորտերը եւ ցույց տանք, որ մենք քաղաքային իշխանություն լինելով հեռացնում ենք ուղղակի դա, տանում ենք այդ կտորը Երևանից եւ տանում ենք այլ ինչ-որ միտեղ, որտեղ մենք ենք ճիշտ գտնում։ Այո, շատ ճիշտ եք ասում եւ ես մոռացա ասեմ, որ եթե խոսում ենք տրամաբանությունից, այո, կորտերն են ստեղծվել, հետո այգին կորտերի շուրջն է ստեղծել։ Այնպես որ բոլոր խոսակցությունները տրամաբանությունից դա պարզապես անհասկանալի եւ ծիծաղելի բաներ են։ Իսկ իրոք կորտերը ամենա օգտակար տրամաբանական բանն է, որ այդտեղ կա։ Շնորհակալություն շատ։ Խոսքը փոխանցում եմ